Apsva meç. Ogostosi 15-ի մոտակա Կիրակի. Եվ այսօր այդ Կիրակից մի քանի շաբաթ հետո Օգոստոսի վերջին Կիրակին մեր եկեղեցին դարձյալ Աստվածածնի տոներից մեկն է հիշատակում. 7 տոն ունի հայ եկեղեցին Աստվածածնի նվիրված, որոնցից մեկը այսօր է հիշատակվում նրա օգտագործած գոտու գտնվելու հիշատակության օրը։ Բայց քանի որ նախորդ անգամներին մի քանի անգամ մենք առիթ ունեցանք խոսելու Աստվածամոր կերպարի մասին, նրա ներշնչանքի մասին, նրա սրբակենցաղության մասին, նրա Աստուծո խոսքի հանդեպ օրինակելի խոնարհության մասին, հնազանդության կերպարի մասին, նրա աղոթասած տաճարում սպասավորության կերպարի մասին, քրիստոնեական կենցաղի մասին, նրա կարեկցանքի և բարի կամեցողության զգացողության մասին, և այս բոլորը, որպես օրինակ, մենք հորդորեցինք, որ բոլոր քրիստոնյաներս օրինակ վերցնենք Աստվածամոր կերպարից, որտեղ նա մեր բոլորի հավաքական մոր կերպարն է։ Նա մոր իրական օրինակելի կարեկցանքի զգացողության սիրո դրսևորման կերպարն է։ Մենք հաճախ մեր մտքում մեծ հարցադրում ենք ունենում. ինչպես լինել լավ քրիստոնյա։ Ինչ է նշանակում քրիստոնյա լինել։ Քրիստոսին ճանաչել, քրիստոսին ընդունել, քրիստոսին ճաշակել, քրիստոսին հետևել, քրիստոսի չարչարանքների և նրա փառքի ճանապարով ընթանալ, պատրաստ լինել նրա հետ խաչելության ճանապար, դժվարության, փորձության ճանապար անցնել և նրա հետ հարություն առնել։ Քրիստոնյա հենց քրիստոսին հետևելու խորհուրդն ունի։ Բառը հենց բացատրությամբ քրիստոսին հետևորդ անձ է նշանակում։ Երբ մենք արդեն ընդունել ենք այդ քրիստոնեական հավատքը և այդ հավատքի մեջ ապրում ենք, եկեղեցի ենք հաճախում, Աստվածաշունչ ենք կարդում, երբեմն Աստուծո հետ խոսակցում ենք, բայց սա քրիստոնյա լինելու համար բավարար չէ։ Կարևոր է, որ մենք հավատք ունենք, եկեղեցի ենք հաճախում, եկեղեցու համայնքի անդամ ենք և Սուրբ Գրքի ճշմարիտ խոսքը ճաշակում ենք, հաճախ ընթերցում ենք, գիտենք, քրիստոնյա լինելու կարևոր բաղադրիչ է քրիստոնեական կյանք։ Այդ խոսքը, որ մենք ընթերցում ենք, պիտի ապրենք։ Այն, ինչ լսում ենք եկեղեցու մեջ հոգևորականի շուրթերից, երբ խորհրդատություն է արվում Սուրբ Գրքի վերաբերյալ, մենք պիտի ապրենք։ Ուրեմն, ոչ միայն Աստուծո հրեշտակը հայտնվեց Աստվածամորը և Աստվածամայրը ասեց «Այո», այլ նաև ամբողջությամբ մտավ այդ խորհրդի մեջ։ Նա ընտանիք կազմեց, նա զավակ ունեցավ, այդ զավակի յուրաքանչյուր հանգրվանին դառնապես կսկից ունեցավ, որովհետև նա գիտեր փրկագործական ընթացքը, բայց հասկացավ այդ զոհողության գինը և պատրաստ եղավ վճարելու։ Անգամ նրանից հետո էլ, երբ հարություն առավ, համբարձավ երկինք, նա մի քանի տարիներ ևս ապրելով իր քրիստոնեական կենցաղը կտակեց քրիստոնյաներին։ Ուրեմն քրիստոնյա լինելու կարևոր խորհուրդը այն է, որ մենք պիտի պատրաստ լինենք սխրանքի։ Մենք պատրաստ պիտի լինենք քաջության, կյանքի մեջ քաջության։ Երբ ասում եմ սխրանք և քաջություն, միայն սահմանի վրա հայրենիքը պաշտպանող զինվորին նկատի չունեմ, այլ նաև նկատի ունեմ մեր անձնական առօրյա կյանքում, երբ դժվարություն է հանդիպում, մենք հաճախ Աստծուն մոռանում ենք,
հավատքը ուրանում ենք եւ այդ դժվարությունը դարձնում ենք մաքարման ճանապարհ։ Եվ մենք հաճախ, եթե անցնում ենք այդ դժվարությունը, մենք ասում ենք ես ինքս անցա։ Ուրեմն, սիրելի հավատացյալներ, այսօր մի քանի խոսքով ուզում եմ խոսել այն ընտանիքի մասին, ինչ որ ձևավորեց Աստվածամայրը հավատարմությամբ եւ կտակեց մեզ։ Ինչ է ասում ավետարանի մեջ Հիսուս, երբ խոսում է ընտանիքի մասին, երբ խոսում է զույգերի, երկու տարբեր սերերի զույգերի միավորության մասին։ Հաճախ հասարակարգերում երկու տարբեր ընտանիքի կամ երկու համակեցության հասկացողություն կա։ Մեկը, որ միասին ապրում են եւ համակեցություն է, մյուսը, որ եկեղեցին օրհնում է եւ դառնում է ընտանիք։ Ուրեմն այդ օրհնությունը ինչու համար է, պսակը ինչու է խորհուրդ համարվում, ընդհանրապես եկեղեցում խորհուրդ է համարվում այն սրբազան երևույթը, երբ փոփոխություն է ենթադրում։ Օրինակ մկրտության խորհուրդը, հասարակ մարդը վերափոխվում է, դառնում է Աստուծո շնորհ կրող անձ։ Ձեռնադրության խորհուրդը, երբ հասարակ մարդը կանչվում է եւ Միրոնի շնորհիվ դառնում է Աստուծո ծառա, իր էությունը փոխում է, իր նյութական էությունը չի փոխում, իր հոգեվոր էությունն է փոխում։ Նույնպես էլ պսակի ժամանակ երկու տարբեր անձի գալիս են այդ հավատքի խորհրդով փոփոխության, որտեղ այլևս նրանք իրենց անձին չեն պատկանում, այլ գողացի անձի։ Եվ Պողոս առաքյալն էլ է այսպես բացատրում, ասում է անգամ քո մարմինը քեզ չի պատկանում այլևս, քո գողացին է պատկանում։ Եթե այդ մոտեցումով ապրես ընտանիքի մեջ, նշանակում է բոլոր այն խնդիրները, բոլոր այն հարցադրումները, որ առաջանում են ձեր հարաբերության ընթացքում, ձեր երջանիկ միջավայրի, այդ ընտանեկան օջախի միջավայրի մեջ, կարող են առանց լուծվել, որովհետև մեկը կարող է զոհել իր կարծիքը հանուն մյուսի, այս է ճշմարիտ սերը։ Եվ սերը հաճախ մեր հայրերը ասում են Աստուծո ճառագայթումն է մեր կյանքի մեջ։ Աստծո լույսը, երբ արևի ճառագայթով թափանցում է, ներթափանցում է մեր ընտանիք, հաճախ նայում ենք պատուհանի միջից, ինչպես այդ ջերմությունը լցրեց մեր տունը։ Այդպես էլ Աստծո ճառագայթումն է, երբ սերը հայտնվում է եւ այդ սերը սկսում է ծաղկել։ Երբ այդ սերը մնում է մեր մեջ եւ մենք ասում ենք մենք սիրում ենք, բայց մեր կենցաղի մեջ չենք հանում այդ սերը, չենք բազմացնում, այդ սերը եզակի երևույթ է դառնում եւ մեռնում է։ Այն սերն է ծաղկում, երբ մեր միջից այդ դուրս է գալի այդ զգացողությունը, հանդիպում է դիմացինի այդ նույն զգացողության եւ նրանք հազարապատկում են այդ զգացողությունները։ Ուրեմն այս սերն է, որ Աստված օրհնում է իր եկեղեցու միջոցով եւ պատղաբեր է դարձնում։ Եվ այդ սիրո նպատակներից մեկն էլ այն է, որ այդ հարաբերությունները նաեւ Աստուծո առաջարկորդության մասնակցեն, ստեղծագործեն, զավակ ունենան։ Եվ այդ սիրո հարաբերության մեջ հաճախ մենք զավակի դաստիարակությունը սխալ ենք հասկանում։ Մենք մտածում ենք ինչքան շատ նկատողություն անենք երեխային, ինչքան շատ փորձենք ինչ-որ բաներ սովորացնել երեխային, այդքան ավելի լավ կդաստիարակենք, այդքան ավելի լավ զավակ կունենանք։ Դա իր չափն ու տեղը ունի, բայց միայն դա բավարար չէ։ Եթե զավակը չի տեսնում ամուսինների սիրո հարաբերությունը, եթե չի տեսնում ինչպես կարելի է մեկ կարծիք ունենալ երկու անձի մեջ, ինչպես կարելի է դժվարությունը, որ առաջացել է իրենց հարաբերության մեջ, հաղթահարել, լուծել եւ հավատալ, որ այդ բոլոր ձախողումներից, պարտություններից հետո հաղթանակներ են գալու, ձեռքբերումներ են գալու, ուրեմն երեխան չի սովորի, որովհետև այդ կենթանի օրինակն է կարևոր երեխայի համար, ոչ թե միայն խոսքը։
Խոսքը պիտի տեսնի ծաղկած եւ կենթանացած մարմինը ստացած իր ծնողների հարաբերության մեջ։ Ուրեմն հաճախ մեր երիտասարդ զույգերի սիրո սխալ ընկալումն է, որ մեր ժամանակակից կյանքի մեջ բերում է հաճախ 1-2 տարվա ընտանեկան հարաբերության, որից հետո այդ հարաբերությունը քանդվում, փլուզվում է։ Ինչու՞, որովհետև այդ հարաբերությունը կառուցված է սխալ հիմքերի վրա, նյութի վրա։ Նյութ միայն փող չի նշանակում, նյութ նշանակում է նաև գեղեցիկ արտաքին, գեղեցիկ տեսք։ Նյութ նաև նշանակում է միասին գեղեցիկ ինչ-որ պահեր վայելել։ Նյութ նաև նշանակում է անձի եսի նեղությունը ինչ-որ մի ժամանակի համար։ Այդ ամենը, սիրելներ, անցողիկ է։ Հավիտենականը պատրաստակամությունն է այդ դժվարությունը միասին անցնելու։ Երբ դու գիտես, որ պատրաստ ես հանուն քո կողակցի սիրույն ինչ-որ մի բան զոհել քո կյանքում, ինչ-որ մի բան այնպես չանել, ինչ-որ դու ուզում ես, քո եսի ցանկությունն է, քո ազատ ընտրությունն է, այն ինչ-որ այսօր հաճախ ասում են, ազատ ընտրությամբ մարդը ազատ է, իր ընտրությամբ ինչ ուզում է, կարող է անել։ Այո, դա ճշմարիտ է, դա աստվածային է, որտեղ աստված է մեզ տվել այդ ընտրության ազատությունը։ Սակայն երբ այդ մեղքը մտել է մեր կյանք, Ադամի ու Եվայի դրվագի մեջից սկսած, մեր կյանքում ինչ-որ մի բան խախտվել է։ Այդ մեղքը երբ մտնում է տիկնոջ և ամուսնու հարաբերության մեջ, կասկածի միջոցով, հանդգնության միջոցով, եսի բավարարման միջոցով և նյութական այլ երևույթների միջոցով, այդ մեղքը սկսում է փլուզել և քանդել։ Մեղքը մի վիրուսի նման է, որ մտնում է մի ամբողջ մարդու ֆիզիկական էության մեջ և տապալում է այդ մարդու։ Եվ եթե շուտ դեմը չառնենք, եթե շուտ արագ իմունային համակարգը բարձրացնող դեղամիջոցներ չօգտագործենք, վիտամիններ չառնենք, սպորտով չզբաղվենք, զորավոր մենք մեզ չզգանք, մեր հավատքը չնորոգենք, Աստուծուն չխնդրենք, որ Աստված մեզ օրհնությունը տա և մենք ոտքի մնանք, ոտքի կանգնենք, ուրեմն այդ վիրուսը կարող է մեզ մինչև անգամ տապալել, մահվան, վերացնել ամբողջ մեր կյանքը և էությունը։ Ուրեմն մենք այդ պայքարին ենք կոչված որպես մարդիկ, այդ պայքարի կանչ ունենք, որ մեր կյանքում է այդպես ապրենք, որ երբ հայտնվում է մեղքը մեր կյանքի մեջ, փորձենք պայքարել այդ մեղքի դիմաց։ Այդ կասկածը, երբ հայտնվում է ամուսինների և ընտանեկան հարաբերության մեջ, փորձենք պայքարել այդ կասկածի դիմաց, փորձենք փարատել այդ կասկածը։ Եվ քրիստոնեական կենցաղով, բարոյական հոգևոր արժեքներով մենք կարող ենք ամրացնել ամեն առավոտ, ամեն օր մեր կյանքը։ Անկախ նրանից մենք 20 տարի ենք միասին ապրել, 2 տարի ենք ապրել կամ 2 ամիս ենք ապրել, մենք ամեն օր պետք ունենք այդ սերմը ջրելու, որպեսզի այդ սերմը աճի առողջ։ Բայց աճելու ընթացքում մենք երբեք երաշխավորված չենք, որ թրթուրները և այլ զեռուները չեն գալու և չեն վնասելու այդ սերմի աճման պրոցեսին։ Մենք պիտի ժամանակին այնպիսի խնամքի միջոցներ ձեռնարկենք ջրելու զուգահեռ, որ մեր սերմը առողջ աճի և պտխաբերի։ Հակառակ դեպքում մենք անպտուղ թզենու նման պիտի լինենք, պիտի ապրենք մեր կյանքը, բայց հոգևոր քրիստոնեական պտուղներ չպիտի տանք, կյանքի պտուղներ, ոչ միայն զավակի իմաստով, այլ նաև ինչ-որ մի պրոդուկտի, արդյունքի իմաստով։ Ուրեմն աստվածամոր տոնը տոնելիս մենք ամեն անգամ փորձում ենք աստվածամոր կերպարի տարբեր երևույթներին անդրադառնալ և տեսնել, թե նրա կերպարը ինչպես կարող է մեզ ներշնչել։ Նաև իմանալով, որ ամուսնացած չէ,
դերևս ով սեպի հետ, բայց նշանված է, որ Աստված իր միջոցով հրաշագործելու է և իր փրկությունն է անելու ամբողջ աշխարհին ու տիեզերքին, պատրաստ լինելով, որ ամբողջ հասարակությունը նրան պետք է գանահարի և պիտի ասի, որ անբարոյականի մեկն է, որովհետև չի ամուսնացել և արդեն հղիացել է, բայց Սուրբ Հոգիով այդ շնորը զգալով, այդ ամբողջ չարչարանքին դժվարության պատրաստ լինելով, նա իր ընտանեկան միջավայրը կազմեց։ Եվ այդ միջավայրի մեջ նա զավակ ունեցավ, այդ զավակին դաստիարակեց, այդ զավակին իր սերը փոխանցեց, այն սերը, որ արագ հետ եկավ նաև զավակից, և պատրաստ եղավ այդ զավակի բոլոր տեսակի սխրանքներին, պատրաստ եղավ այդ սխրանքներով անցնելու, պատրաստ եղավ իր զավակին տեսնելու խաչի վրա, այդ սխրանքն էլ անցավ, այս է քրիստոնյայի նկարագիրը, որ մենք պատրաստ լինենք ամեն առավոտ, երբ արթնանում ենք, պատրաստ լինենք քրիստոնեական սխրանքի։ Եվ մենք ապրենք այդ հոգևոր զգացողությունը մեր կյանքում, այն աղոթքը, որ մեր շուրթերին պիտի առավոտյան լինի, փառք Աստծո, որ այսօր քնից արթնացա, չմնացի քնած հավիտենական քնի մեջ, այլ արթնացա, կյանքը վերստին եկավ ինձ, փառք Աստծո, այդ փառքը, որ տալիս ենք Աստծուն, պիտի դրսևորվի մեր կյանքի մեջ, մեր արարքների մեջ։ Այս է քրիստոնյայի ճշմարիտ նկարագիրը, որի համար խնդրում եմ Աստծո օրհնությունը, շնորհները, սերը և զորությունը մեր ամենքի կյանքում, որպեսզի այս իմաստության մեջ ապրենք և Տիրոջ խաչն միշտ մեզ պահապան լինի այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։